Ողջույն եւ բարի գալուստ Civilnet-ի տաղավար, այսօր իմ զրուցակիցը Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանն է, ում հետ զրուցելու ենք Ադրբեջանի դեմ չօգտագործված միջազգային իրավական հնարավորությունների մասին։ Պարոն Սիմոնյան, շնորհակալություն, որ եկաք մեր տաղավար, նախքան բուն թեմային անցնելը, ես ուզում եմ, որ դուք մեկնաբանություն տաք այսօրվա իրադարձություններին, տեսեք, հայտնի դարձավ, որ արդեն նախապես պլանավորված բանակցություններին ադրբեջանական կողմը չի ներկայացել, մինչ այս էլ ԱՄՆ դեսպանատունը կարմիր կամ 4-րդ level արձանագրեց Հայաստանում, 4-րդ վտանգ եւ իր քաղաքացիներին հորդորեց Հայաստան գալ կապված կորոնավիրուսի հետ եւ նաեւ նշելով, որ հայ-ադրբեջանական սահմանի լարվածության հանգամանքը սոցիալական ցանցերում ես տեսա մարդիկ անհանգստությունն են հայտնում այս առնչությամբ, ես խնդրում եմ ձեզ մեկնաբանել այս ամենը։ Նախ եւ առաջ պետք է ասենք, որ ինչ էլ որ լինի, խոճապ պետք է թույլ չտալ, որ հասարակությունում լինի, որովհետեւ խոճապը բացի վնասից որևէ օգուտ չի տալիս։ Այն, որ Ադրբեջանը չեկավ բանակցություններին, սա բացարձակ արհամարհական վերաբերմունք էր թե Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ թե միջնորդ պետության նկատմամբ, Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, եւ ես կարծում եմ, որ սրա պատասխան Ադրբեջանը ինչ որ կերպ պետք է տա գոնե Ռուսաստանին, եթե մեր նկատմամբ նա թշնամական վերաբերմունք է դրսևորում, մեզ գոնե հասկանալի է, բայց միջնորդ պետության հետ երբեմն նաև ասում են ռազմավարական հարաբերությունների մեջ են գտնվում ու նման արհամարհական վերաբերմունքը պետք է հետևանքներ ունենա, դա միանշանակ։ Ինչ վերաբերում է այն հանգամանքին, որ Միացյալ Նահանգները 4 մակարդակի սպառնալիքի այսպես ազդանշաններ է տվել, դա մի քանի անգամ եղել է եւ դա լինում է բոլոր այն դեպքերում, երբ որ պետությունը տեսնում է, որ հնարավոր է զինված բախման վտանգ։ Իսկ զինված բախման վտանգ հնարավոր է, որտեղ մեր պաշտպանության նախարարությունը արդեն իսկ հայտարարել է, որ եթե բանակցությունների արդյունքում ադրբեջանական զորքերը դուրս չգան Հայաստանի Հանրապետության տարածքից, չդադարեցնեն ագրեսիան եւ տարածքային ամբողջականության խախտումը, ապա մենք պետք է զենք գործադրենք։ Եվ հետեւաբար սա ուղղակիորեն ցուցիչ է, որ այլ պետությունները արդեն իրենց քաղաքացիներին զգուշացնում են, որ հնարավոր է ռազմական բախում տեղի ունենա։ Սա չպետք է այսպես բացարձակ վախի պատճառ հանդիսանա, բայց զգոնության պատճառ պետք է հանդիսանա։ Եվ մի հարց էլ ինչ է կարծում Ռուսաստանը զիջում է իր դիրքերը, համենայն դեպս այս գործընթացում, եթե ոչ առաջին օրը, ապա երկրորդ օրվանից Ռուսաստանը ոնց որ ստանձնեց մոդերացիա, անգամ Մուրադովը մասնակցեց, իսկ հիմա ստացվում է, որ ադրբեջանցին նման վերաբերմունք են դրսևորում։ Չեմ կարող ասել Ռուսաստանը, որ զիջում է իր դիրքերը, պարզապես Ռուսաստանը զգուշ քաղաքականություն է վարում, որտեղ բոլոր դեպքերում մենք ճիշտ է ռազմավարական գործընկեր ենք, բայց Ադրբեջանի ժողովրդի հետ Ռուսաստանը հայտարարել է, որ բարեկամ ժողովուրդ են, եղբայրական ժողովուրդ են եւ այլն, եւ սա նշանակում է, որ ինքը ամեն դեպքում զգուշավորություն պետք է ցուցաբերի այս երկու ժողովուրդների միջև առկա կոնֆլիկտը լուծելու ուղղությամբ, որ մի կողմից Հայաստանի շահերին վնաս չտա, որտեղ բոլոր դեպքերում ռազմավարական դաշնակից են, մյուս դեպքերում հանկարծ Ադրբեջանի ժողովուրդ այսպես չընկալի Ռուսաստանին որպես թշնամական ժողովուրդ։ Համար ռուսների դերն էլ բավականին նուրբ է եւ նրանք էլ պետք է զգույշ քաղաքականություն վարեն, բայց միևնույն ժամանակ դա չի նշանակում, որ ի հաշիվ ռազմավարական դաշնակցի պետք է զիջումներ գնան, հա, մյուս այլ քաղաքական գործընկերների հետ հարաբերություններ։ Անդրադառնանք բուն թեմային, դուք ձեր Facebook-յան էջում երեք նկատեցի, որ գրառում եք կատարել եւ մատնանշել այն միջազգային իրավական հնարավորությունները, որոնցից Հայաստանը չի օգտվում։ Խնդրում եմ հակիրճ ներկայացնել, որոնք են առանցքայինները։ Տեսեք, մենք մինչև այս պահը երկու գործիք ենք օգտագործում միջազգային իրավական գործիքներից, դա մարդու իրավունքների եվրոպական դատարանի գործիքն է, դուք գիտեք, որ բազմաթիվ գործեր արդեն գտնվում են այս դատականացիանում եւ Թուրքիայի դեմ էլ 3 մենք գործ մտցրեցինք, որ Թուրքիան օգնում էր Ադրբեջանին կատարելու կոնվենցիոն խախտումները, հա, մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի խախտումները։ Եվ մի գործիք ենք հիմա օգտագործում, դա ռասայական խտրականության բոլոր ձևերի վերահսկման կոնվենցիայի շրջանակներում Ադրբեջանում հայատյացության քաղաքականության դեմ գործիքն է, որը հիմա գործի մեջ է եւ բանակցային փուլում է գտնվում։ Բայց կան մի շարք այլ գործիքներ, որոնք անտեսության են մատնված եւ որոնք պետք է օգտագործվեն, որպեսզի Ադրբեջանի նկատմամբ միջազգային հանրության ճնշումը մեծանա։ Եվ դրա չօգտագործելը իմ կարծիքով մեր դիվանագիտական եւ արտաքին հարաբերությունների բնագավառում բավականին մեծ բաց թողում է։
Սա միայն այս վարչակազմի բաց թողումը չէ, սրանից առաջ էլ չեն օգտագործել, բայց հիմա սրվել է եւ հիմա դա պետք է օգտագործենք։ Մի քանիսը ես նշել էի իմ հայտարարության մեջ, առաջիններից մեկը դա պատանդներին վերաբերող կոնվենցիայի խախտումն է։ Դուք գիտեք, որ կա նման կոնվենցիա, որը արգելում է, որ պատանդ պահվի որևէ անձ եւ որի ազատ արձակման փոխարեն որևէ քաղաքական դիվիդենդ պահանջի։ Ինչի հիմա Ադրբեջանը ակնհայտանում է։ Այս կոնվենցիան Ադրբեջանը վավերացրել է, Հայաստանը վավերացրել է եւ սա նշանակում է, որ այս երկու պետությունների միջև այս կոնվենցիան ուժի մեջ է մտել եւ աշխատում է։ Հիմա մենք պետք է սկսենք իրավական գործընթաց այս կոնվենցիայի շրջանակում, ինչը ցավոք սրտի արդեն երևի 7-8 ամիս է չենք սկսել։ Այն ժամանակ սկսենք, հիմա արդեն բավականին առաջ կլինենք։ Մյուս կարևոր կոնվենցիան, որ ելի Ադրբեջանը խախտում է, դա խտրականության բոլոր ձևերի, չէ, կներեք, խոշտանգումների դեմ պայքարի կոնվենցիան է, խտրականության ձևերի խոշտանգումների եւ այլ խտրականության հետ կապված կոնվենցիայի դեմ արդեն սկսել ենք, կոնվենցիայով արդեն սկսել ենք գործընթաց, բայց խոշտանգումների կոնվենցիայով որևէ գործընթաց դեռ չենք սկսել։ Ճիշտ է, խոշտանգումների հետ կապված մենք Մարդու իրավունքների եվրոպական դատարան դիմել ենք, բայց սա ուրիշ կոնվենցիա է, Մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան։ Իսկ սա իմ նշած կոնվենցիան, խոշտանգումների դեմ պայքարի կոնվենցիան, սա արդեն ՄԱԿ-ի շրջանակներում կնքված կոնվենցիա եւ ՄԱԿ-ի գործիքակազմը պետք է այստեղ օգտագործվի, ինչպես նախորդ նշած պատանդների վերաբերյալ կոնվենցիա։ Եվ սա լուրջ միջազգային իրավական գործիք է, որը եւս պետք է օգտագործենք, որովհետեւ այս պահի դրությամբ Ադրբեջանում մի քանի 100 վերջի տվյալներով, որ մենք ուղարկել ենք Մարդու իրավունքների եվրոպական դատարան, մոտ 200 անձ գտնվում են եւ նրանց նկատմամբ խոշտանգումներ է իրականացվում, որովհետեւ նրանցից ինչ-որ ինֆորմացիա կորզեն կամ քաղաքական դիվիդենտներ Հայաստանից կորզեն, հա։ Եվ սա ուղղակիորեն խախտում է նաեւ իմ նշած կոնվենցիան ՄԱԿ-ի շրջանակներում կնքված։ Կա նաեւ մեկ այլ կոնվենցիա։ Այս էլ է շատ կարևոր կոնվենցիան, որը վերաբերում է վարձկանների ներգրավման։ Հիշում եք, անցած տարի նոյեմբերին մենք ազգային ժողովում վավերացրեցինք այս կոնվենցիան։ Ադրբեջանը սա վավերացրել էր դեռևս 97 թվականին, 1997 թվականին։ Նշանակում է, որ ինքը արդեն իսկ սահմանափակված է այս կոնվենցիայով։ Բայց մենք տեսանք, որ պատերազմի ընթացքում ինչքան մեծ քանակությամբ վարձկաններ էին բերվել։ Այդ առումով մեր զինանոցը ամբողջությամբ համալրված է, առավել եւս որ ունենք նաեւ վարձկաններ Հայաստանի տարածքում, որոնք դատապարտվեցին։ Եվ բացի այդ, միջազգային հանրությունը եւ կարևոր պետությունները, ովքեր այս կամ այն կերպ շահագրգռված էին այս խնդրի լուծման ուղղությամբ Ռուսաստանը, Ֆրանսիան, նաեւ եվրոպական այլ շատ երկրներ, Միացյալ Նահանգները, եթե չեմ սխալվում, նշել էին, որ մենք տեղեկատվություն ունենք, որ վարձկաններ է օգտագործում Ադրբեջանը։ Սա արդեն փաստական ապացուցողական բազան բավականին մեծացնում է։ Եվ մենք սա չօգտագործենք, նշանակում է մենք չենք ուզում մեր իրավունքներն ու շահերը պաշտպանենք։ Հիմա այս կոնվենցիայի շրջանակներում, եթե մենք իրավական գործընթաց սկսենք այն ժամանակ, հիմա արդեն միգուցե նաև դատական process-ի մեջ գտնվենք։ Բայց ոչինչ չենք սկսել այն ժամանակ, գոնե հիմա սկսենք։ Իսկ այդ պրոցեդուրան եւ իմ նշած 3 կոնվենցիաներով էլ նույնական է։ Սկզբից սկսում են բանակցությունները կողմի հետ, որ պահանջ է ներկայացում, որպեսզի դադարեցվի կոնկրետ խախտումները կոնվենցիոն, երկրորդը, եթե չի դադարեցնում կողմը խախտումները, երկրորդը գնում են արբիտրաժային համաձայնության, որ ձևավորվի արբիտրաժի միջոցով վեճը հարթվի։ Սովորաբար չի ձևավորվում արբիտրաժ, մնում է ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը, որի իրավազորությունը այս կոնվենցիաների ստորագրման ուժով պետությունները ընդունել են։ Ինչը նշանակում է, որ եթե ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը որոշում կայացրեց եւ պարտադրեց Ադրբեջանին, որ դադարեցնի խախտումները, ապա Ադրբեջանը պարտավորվում է դա իրականացնել։ Եթե չիրականացնի, արդեն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նրա նկատմամբ իրավունք ունի սանկցիաներ կիրառել։ Դուք ինչով եք պայմանավորում իշխանության նման գործելավոճը։ Անտարբեր վերաբերմունքով մեր հնարավորությունների օգտագործմամբ ես չեմ ուզում խոսել այն մասին, որ դիտավորյալ չի օգտագործվում այս գործիքները, որ մեր ազգային շահերին վնաս հասցվի։ Որտեղ նախորդ իշխանությունների ժամանակ էլ մենք անընդհատ բարձրաձայնում ենք այս հարցերը, որ այս խախտումները Ադրբեջանը կատարում են ու առնվազն ռասայական խտրականության բոլոր ձևերի վերաբերյալ կոնվենցիան հայտարարությունը սերմանելու, բայց էլի նախորդ իշխանություններն էլ չէին կիրառում։
վախենալով, որ դե քանի որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների շրջանակներում Արցախյան հիմնահարցը լուծվում է, հանկարծ չտանենք մեկ այլ միջազգային այցյան եւ չներգրավենք նրան այս process-ում։ Բայց մենք արդեն տեսնում ենք, որ Արցախյան հիմնահարցից բացի արդեն Հայաստանի Հանրապետության կոնկրետ խախտումներ է կատարվում տարածքային ամբողջականության եւ այլ եւ այլ։ Եվ այստեղ արդեն ԵԱԿ Մինսկի խմբի իրավազորության շրջանակը սահմանափակվում է։ Արդեն ՄԱԿ-ի իրավազորությունն է գալիս առաջ։ Իմ գործընկերները իշխանական երբ որ սրանց մասին խոսում են, ասում են դե սպասեք, տեսնենք հապկի շրջանակներում ինչ են կանում, ԵԱԿ-ի շրջանակներում ինչ են կանում, նոր դիմենք այդ քայլին, բայց մեկը մյուսին չի խանգարում։ Հակառակը օգնում է, որովհետև միջազգային ճնշումը դրանով ավելի է բարձրանում։ Ես նաև խոսում եմ, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ պետք է դիմենք այն պահանջով, որ տարածաշրջանում միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը արկա վնաս կա, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն է խախտվել, եւ Ադրբեջանը անպայմանորեն ուզում է նոր պատերազմ սանձազերծի, որպեսզի թուրք-ադրբեջանական տանդերումով, Սյունիքով կամ այլ հատվածներով իրենց համար միջանցք ապահովեն, որի վերաբերյալ հայտարարություն է անգամ արել Իլհամ Ալիևը, սպառնալով, որ եթե խաղաղությամբ չտակ, մենք զենքով կվերցնենք։ Սա ուղղակիորեն սպառնալիք է միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը եւ այս դեպքերում մենք արդեն ՄԱԿ-ի կանոնադրության 35-րդ հոդվածի հիման վրա պետք է դիմեինք, բայց չենք դիմել, գիտեք ինչն է հետաքրքիր, այն խնդիրը, որ դուք բարձրաձայնեցիք, տարբեր փորձագետներ, իրավաբաններ նաև նույնպես իշխանությանը հորդորել են, բայց մենք ինչ ենք տեսնում, որ մայիսի 12-ից հետո իշխանությունը օգտագործեց հապկի շրջանակներում իր գործիքակազմը եւ Ռուսաստանին դիմեց։ Եվ չի փորձում դուրս գալ այս շրջանակներից։ Ինչու։ Գիտեք ինչ կա, այդպիսի մի մտավախություն կար, որ եթե մենք գնանք այլ միջազգային այցյան, հանկարծ դա մեր ռազմավարական գործընկերոջը դուր չի գա։ Բայց հազար ներողություն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Ռուսաստանը մշտական անդամ է եւ ունի վետոյի ձայնի իրավունք, այսինքն այնպես չի, որ մենք Ռուսաստանի իրավազորության շրջանակներից հանում ենք խնդիրը այլ հարցի, այլ թատերաբեմ ենք տանում։ Այնտեղ էլ Ռուսաստանը որպես մեր ռազմավարական դաշնակից ունի վերջի խոսքի իրավունք եւ ասելու այդ խոսքը ես վստահ եմ։ Այսինքն այստեղ կաշկանդվելու ոչ մի բան չկա։ Պարզապես մեր գործընկերներն ասում են դե կգնա այնտեղ պետություններից մեկը վետո կկիրառի եւ այլն։ Իսկ դուք վստահ եք, որ ՀԱՊԿ շրջանակներում որևէ պետություն վետո չի կիրառել։ Ես վստահ եմ գրեթե, որ կիրառվելու է վետո, եթե խնդիրը հասնի ռազմական օգնություն տրամադրելուն։ Եվ սա պատճառ բռնել, չօգտագործել միջազգային հարթակները, միջազգային իրավական լծակները, ես առնվազն չեմ կարողանում հասկանալ մեր իշխանավորների վարքագիծը այս ուղղությամբ։ Եվ չեմ էլ ուզում տուրք տամ իմ ենթադրություններին, որովհետև դրանք երբեմն շատ ավելի ծայրահեղ են դառնում։ Իդեպ այդ մասին որ խոսեցիք, հարց ուղղեմ վետոյի մասին հապկի շրջանակներում այն որ ռազմական գործողություններ հավանական են չի բացառում հայկական կողմը եւ դուք ասեցիք որ կարող է կողմերից մեկը հապկի շրջանակում վետո կիրառել մենք գիտենք որ Ադրբեջանը բավականին լավ հարաբերություններ ունի Բելարուսի հետ եւ այլն այս դեպքում ինչ է սպասվում մեզ եթե աստված մի երազցե սկսվեն ռազմական գործողություններ եւ գա հապկի միջամտելու պահը վատ սցենարի նկատի ունեք եթե պատերազմ սկսի եւ հապկը դեմ քվեարկի մեզ աջակցելու կամ էլ կողմ քվեարկի այդ թվում նաեւ զինվորական աջակցություն պետք է տրամադրի ռազմական աջակցություն պետք է տրամադրի իհարկե դա մենք ենք խնդրելու եթե մենք ասում ենք որ չէ նորմալ է մենք մեր հարցերը լուծում ենք կարող է նաև չտրամադրել բայց մենք հաշվի առնելով այս հանգամանքը նաև դիմել ենք Ռուսաստանին որովհետև երկկողմանի պայմանագրային բազայի հիման վրա էլ մենք ռազմական համագործակցության բավականին լուրջ հիմքեր ունենք այդ թվում նաև զինվորական աջակցություն տրամադրելու եւ եթե հապկը այս բնակավարում մերժի մեզ կամ անգործություն դրսևորի ես գտնում եմ որ մեր ռազմավարական դաշնակիցը այդպիսի վարկագիծ չի դրսևորի հակառակը ամեն ինչով ամեն գնով կպաշտպանի իր ռազմավարական միակ գործընկերոջը այս տարածաշրջանում Իդեպ այս ամենի ֆոնին ինչպես է գնահատում մեր ռազմավարական դաշնակցի գործողությունները, հայտարարությունները, գործողությունները։ Թե այս պահի դրությամբ գնահատում եմ նորմալ, բավարար, բայց հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Ռուսաստանը եղբայրական ժողովուրդ է հռչակել նաև Ադրբեջանի ժողովրդին։ Բայց եթե լարումը գնաց այն ուղղությամբ, որ արդեն զենք կիրառվի կամ ադրբեջանցիները դուրս չգան մեր տարածքից, ես արդեն ակնկալելու եմ ռուսական կողմից կոպիտ քայլեր իր ռազմավարական դաշնակից պետության տարածքային ամբողջականությունը խախտած
պետությունից։ Եվ վերջին հարցը մեր ուշացում ինչ վտանգներով է հղի խոսքը միջազգային իրավական հնարավորությունների չօգտվելու ուշացումը։ Գիտեք, մինչև այսօր մեզ մեղադրում են, որ Արցախի անկախությունը Հայաստանը չի ճանաչել։ Անձամբ իմ կարծիքով ճանաչել են եւ դրա փաստերն ու ապացույցները կան, բայց մեղադրում են, որ չենք ճանաչել։ Մինչև այսօր մեզ մեղադրում են, որ միջազգային տարբեր ատյաններում չկա բանաձևեր, որտեղ ուղղակիորեն կճանաչվի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք եւ այլն։ Բայց կան բանաձևեր Ադրբեջանի լոբինգի արդյունքում անցկացված, որոնք հռչակում են Հայաստանին ագրեսոր եւ այլ, հա։ Մինչև այս չարված գործողությունների հետևանք են դրանք։ Եթե մենք նույն ջանասիրությամբ ինչ որ Ադրբեջանն էր մեր դեմ աշխատում միջազգային հարթակներում, նույն ջանասիրությամբ աշխատեինք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման ուղղությամբ, մենք այսօր շատ ավելի լավ վիճակում գտնվենք, որովհետև երբ որ պատերազմը սկսեց, միջազգային հանրությունը մեծ մասամբ լուռ էր, որովհետև իր ձեռքի տակ չուներ փաստաթուղթ, որտեղ ճանաչվել էր Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը, բայց ուներ փաստաթուղթ, որտեղ անգամ առանձին պետությունների ստորագրությամբ Հայաստանին ճանաչել էին որպես ագրեսոր։ Դրա համար շատերը լռեցին։ Այդ փաստաթղթերը նախկինում որ ընդունվում են եւ մենք իշխանավորներին այս կամ նախորդ ասում ենք սրանք լուրջ փաստաթղթեր են, պարտադիր կիրառման իհարկե ենթակա չեն, բայց սրանց քանակի ավելացումը բյուրեղացնում է միջազգային հանրության կարծիքը, ով է ճիշտ, ով սխալ է հակամարտության մեջ։ Եվ հիմա մենք չօգտագործենք այս գործիքները, կանգնելու ենք փաստի առաջ 5-10 տարի հետո, եւ մեր ապագա սերունդները ելի մեզ են մեղադրելու, որ մեր ձեռքի տակ եղած գործիքները չօգտագործեցինք, հույսներս դրեցինք ինչ-որ պատրանքների, իսկ այդ պատրանքները վաղ թե ուշ մեզ հարվածելու են։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Սիմոնյան։ Իսկ ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանն է, շնորհակալություն, հաջողություն ձեզ։